Տիկին Պողոսյան, շնորհակալություն, որ չեք մերժել մեր հրավերը եւ պատրաստ եք պատասխանել մի շարք, այսպես ասած, քաղաքացիական, ինչպես նաեւ քրեական մեր հարցերին, բայց թերևս սկսենք վերջին շրջանում ամենաշատ քննարկված քրեական գործին, մասնավորապես քրեական հեղինակություն Վահագն Աբգարյանի շուրջ, հա։ Չեմ շարունակի խոսակցությունը, որտեղ Վահագն Աբգարյանը քրեական հեղինակություն չի։ Ով է տվել որակումը։ Եթե քրեական աշխարհի ներկայացուցիչ փաստաբաններն են նման որակում տվել, ուրեմն թող այդ որակումը պիտակեն իրենց եւ ունիֆորմայով մանգան։ Վահագն Աբգարյանը, կներեք ձեր խոսքը կտրեցի, երբևէ քրեական հեղինակություն չի եղել։ Երբևէ չի եղել քրեական աշխարհի ներկայացուցիչ եւ նման որակումները ընդհանրապես մանիպուլյացիոն դեր են խաղում։ Վահագն Աբգարյանը այո հեղինակություն է, ես էլ եմ հեղինակություն, ես մեր տանն եմ հեղինակություն, ասենք իմ շան համար, իմ երեխայի համար, իմ բակում եմ հեղինակություն, որտեղ մարդիկ գիտեն, որ եթե ինչ-որ հարցով ինձ դիմեն, ես կփորձեմ օգնել եւ հեղինակություն լինելը դա վատ բան չի։ Իսկ եթե հեղինակազուրկ անձիկ ինչ-որ մեկին կոչում են քրեական հեղինակություն, որպեսզի հասնեն իրենց կեղտոտ նպատակներին, ապա իրենց խորհուրդ կտամ չկոչել, ձեզ էլ խնդրում եմ, որպեսզի Վահագն Աբգարյանի քրեական հեղինակություն չասեք, որտեղ ստիպված եմ լինելու պատիվ եւ արժանապատվության հայցով մտնել, որտեղ քրեական հեղինակություն մարդուն որակելուց առաջ նա պետք է ունենա որոշակի քրեական անցյալ, պետք է ունենա որոշակի շփումներ քրեական աշխարհի ներկայացուցիչների հետ, առնվազն գոնե պետք է քննարժան դատապարտված լինի։ Վահագն Աբգարյանը մեկ անգամ դատապարտվել 19 տարեկան հասակում կռվի համար։ Քրեական տարերի հետ երբևէ ոչ, երբևէ նրան չեն տարել որևէ բաժին քրեական տարերի հետ շփվելու համար, չի եղել նման բան, իսկ եթե մենք փորձում ենք ասել, որ քրեակատարողական հիմնարկում կարող է որակեն, ապա ասեմ, որ քրեակատարողական ծառայությունում եւ քրեակատարողական հիմնարկներում քրեական հեղինակությունները ուսադիր կրողների մեջ շատ ավելի շատ են, քան այդ վասպիկանեչնիկ խփածների մեջ, որովհետեւ մենք 2 տարի առաջ հանդիպել ենք Սերոբ Հարությունյան, որը այսօր ամբաստանյալ է կամ մեղադրվում է կամ գործահարուցված քրեակատարողական հիմնարկի պետն ու Բարաշեն, որը եղել է Վահագն Հարությունյանի եւ Սերժ Սարգսյանի ստրուկը եւ պատվերով, ոնց որ պատվերով Վահագն Աբգարյանի վրա այս գործը սարքել են, պատվերով փորձել է վերջինիս կոչել քրեական հեղինակություն եւ մենք հիմա դրա վերաբերյալ հաղորդում ենք ներկայացրել, որտեւ անձին մինչեւ քրեական հեղինակություն կոչելը փակ հիմնարկներում գոյություն է սոցիալ-հոգեբանական բաժիններ, գոյություն է օպերատիվ մաս, որոնք տեղեկություններ են հավաքում եւ ամսական այդ տեղեկությունները իմի բերելով որոշում են այս մարդը գումարի մեջ, այս մարդը նարկոտիկի մեջ, այս մարդը այն հեռախոսի $200, որ վերցնում տալիս ենք Բերթի պետին, հա? Հա, թող ոչ մի զարմացեք, բա իհարկե, բա այդ հեռախոսները $200 Բերթի պետն է հավաքում զոննայողից, կարող նորություն եմ ասում։ Ունեք հիմա նման օրինակ դրսևորում։ Ես հիմա այնտեղ նստած չեմ կարող ասեմ, չեմ էլ եղել, բայց ես չեմ կարող հիմա ասել պետի փոխվելուց հետո, որովհետև կոնկրետ Նուբարաշենում պետ է փոխվել, բայց առաջ այդ բաները բոլորն էլ գիտեն, net չի որ էս Ամերիկա են բացում, այնպես որ սա այդ քրեական հեղինակություն անվան շուրջը։ Հա, հեղինակություն լինելը շատ լավ բան է, որտեղ Վահագն Աբգարյանը ունի եւ մանկատներին օգնած Ալավերդու, եւ ապրիլյան պատերազմի ֆինանսավորմանն է մասնակցել, բազմաթիվ նամակներ ունենք փուճուր բալիկների ձեռքով գրած, թե քերին իրանց ինչեր առնի, եւ բացի դրանից գրքերի հեղինակման է մասնակցել, այսինքն ակտիվ քաղաքացի լինելը երկու իրենց փաստաբան ներկայացնող ու իրականում քրեական աշխարհի ներկայացուցիչ լինելով, ոչ թե ներկայացուցիչություն անելով Ես չեմ ընդունում եւ չեմ թույլ տալիս, որ իրենք ընդհանրապես մի մարդու ում ներկայացուցիչ ես եմ, հանիրավի կոչեն քրեական հեղինակություն, որովհետեւ կարծում եմ վերջիններիս գործելակերպը շատ ավելի մոտ է քրեական աշխարհին կանգնած, քան Վահագն Աբգարյանին է։ Հիմա անդրադառնանք Վահագն Աբգարյանի շուրջ զարգացումներին, վերաքննիչ դատարանը դատավոր պարոն Բեկտաշյանի, այսպես ասած, նախագահության որոշում էր կայացրել, որ ըստ էության Վահագն Աբգարյանի Լոռու մարզի ընդհանուր իրավասության դատարանի որոշումը պետք է բեկանվի։ Այսինքն Լոռու մարզի դատարանը գրավի դիմաց Վահագն Աբգարյանին ազատ էր արձակել։ Այս որոշումը նաև մեկնաբանվեց այնպես, որ դժոխ կողմի կողմից, որ պետք է նա վերադառնա քրեակատարողական հիմնարկ։ Եթե նաև ներողություն եմ խնդրում, հարցազրույց ունեցանք քրեակատարողական
քրեակատարական ծառայության օպերատիվ բաժնի պետ պարոն Խալափյանի, որը ասաց ըստ էության իրենք նախապատրաստում են, այլ մենք համապատասխան հարցադրում ենք արել, որ Վահագն Աբգարյանը վերադառնում է իր անվտանգությունը, ի վերջո քրեակատարական հիմնարկում նրանք փորձել էին, այսպես ասած, բռնություն կիրառել նրան նկատմամբ, ոնց եք ապահովել։ Ով էր փորձել բռնություն կիրառել, ուզում եմ իմանալ, դուք գիտեք։ Այսպես է եղել, որ պաշտոնատար անձն է դուռը բացել եւ քրեակատարական հիմնարկի համապատասխան կալանավորներն էին փորձել ինչ-ինչ հարցեր լուծել Վահագն Աբգարյանի հետ։ Շատ հետաքրքիր նորություններ եք ինձ պատմում։ Ամեն դեպքում Վահագն Աբգարյանը վերադառնալու է քրեակատարական։ Ուրեմն նախ ասեմ, որ ես զարմացած եմ, որ թե ձեզ, թե ինչ որ մարդկանց հետաքրքրում է, թե տուժողի ներկայացուցիչները ինչ մեկնաբանություն են տալիս, նա խորհուրդ կտայի տուժողի ներկայացուցիչներին մնալ իրավական էթիկայի մեջ եւ մասնագիտական էթիկայի մեջ եւ հենց այս մեկնաբանություններ տալուց պարզվում է, որ Վահագն Աբգարյանը հետաքրքրում է հենց փաստաբան կոչվող անձանց, որպեսզի իրենք հարթեն իրենց ուղին Ալավերդում, ես բազմիցս ասել եմ, որ Ալավերդում վխտում է նարկոտրաֆիկը, Մեղրիից Ալավերդ եւ Ալավերդից Վրաստան եւ այդ մարդիկ անմասն չեն եւ ես սա ակնհայտ հայտարարել եմ շատ վաղուց, դա մեկ։ Եվ եթե Վահագն Աբգարյանը լինելով սթափ անձնավորություն երբևէ չօգտագործելով թմրամիջոցներ, խանգարում այդ նարկոտրաֆիկին, դրա համար Արտուր Դավթյանի ու Վահագն Հարությունյանի թեթև ձեռքով գործեր է սարքվել վերջինիս նկատմամբ, իսկ այդ ձեր ասած այդ փաստաբանները Լուսինե, Երվանդ, ինչի չգիտեմ, Վարուսյան են, Սահակյան են, ինչ են, դրանք ակնհայտ մենք բոլորս գիտենք, որ դրանք գործիքներն են Վահագն Հարությունյանի եւ նախկին ռեժիմի։ Հիմա իրանք եթե փորձում են մեկնաբանել, ես խորհուրդ կտայի մեկնաբանություններին չտրվել, որովհետև դատական ակտը մեկնաբանելու համար պետք է ընդհանրապես գործընթաց այնպես է մեկ այլ դատական նիստ, եթե իրենք պարզաբանում լավ չեն հասկանում, ընկալման հետ խնդիր ունեն եւ իրենք իրենց մեկնաբանում են, իրենց երազածը փորձում են իրականության տեղ, ապա ձեզ էլ խորհուրդ կտայի եւ մնացած լրատվամիջոցներին էլ, որ երբևէ չփորձեն դատական ակտերի մեկնաբանություն ստանալ որևէ կողմից։ Ես դատական ակտ մեկնաբանող չեմ։ Դատարանը ընդամենը գրավի կիրառումը անթույլատրելի է համարել եւ չմոռանամ նշեմ, որ ապրիլի 14-ից ազգային ժողովը որոշում կայացրեց գրավը որպես առանձին խափանման միջոցի, այսինքն այս խափանման միջոցը անթույլատրելի է։ Միգուցե ստորագրությամբ էր պետք Վահագն Աբգարյանին ազատ արձակել եւ ինձ համար, ես ինչի շնորհակալ եմ, որ ինձ հրավիրեցիք, ինձ համար անհասկանալի էր այն նյութը, որ եղել էր ժողովուրդ օրաթերթում եւ կարծում եմ սա թյուրըմբռնման խնդիր է ընդամենը եղել, որ Վահագն Աբգարյանը գալու է պատրաստ է։ Ուրեմն մինչև Վահագն Աբգարյանը նույնիսկ հիպոթետիկ հասնի կալանավայր, ես կարծում եմ, որ այն անձնավորությունը, որ ձեզ ինտերվյու էր տվել Խալափյան, օբերբաժնի պետ։ Ուրեմն առաջինը ես խորհուրդ կտայի, որ Վարդաշենում պատրաստվեր ինքը իրան ընդունելու, որովհետև այն մահափորձը, որ եղել է Վահագն Աբգարյանի վերաբերյալ, եղել է հենց իր թողտվությամբ, որովհետև ինքն է օբերբաժնի պետը եւ քրեակատարողական հիմնարկներում ինքն էլ ձեզ հարցազրույցի մեջ ասեց, որ դռները բացվում, փակվում են իրանց գիտությամբ։ Այսինքն, երբ որ դուռը բացվել է եւ Վահագն Աբգարյանին դուրս են տարել խցից, դա փաստացի եղել է իր թելադրանքով, իր իմացությամբ եւ իր թողտվությամբ։ Այնպես որ մինչև Վահագն Աբգարյանին ճամփենք, սկզբից ճամփենք Ռուբեն Խալափյանին, հետո քրեակատարողական ծառայության պետ Գոյունյանին կամ այն անձին, որը նման հայտարարություն է տեղադրել, ուրեմն դեպքը տեղի ունեցել փետրվարի 25-ին, էլ ասեմ, որ այդ Ռուբեն Խալափյանը ձեզ ստեց, սուտ խոսած, ճիշտը չասեց, չգիտեմ որ բառերով ասեմ, ձեզ մոլորության մեջ գցեց, ասելով, որ իրենք են հայտնաբերել այդ գործ, իրանք միջոցառումներ։ Ուրեմն Ռուբեն Խալափյան, ես վստահ եմ, որ սա դնելու եք եթե Ռուբեն Խալափյան դու սուտ ես խոսում, նման բան չի եղել, այդ դեպքը հայտնաբերվել է իմ եւ Ինեսա փաստաբան Ինեսա Պետրոսյանի շնորհիվ, որից հետո անհապաղ հասկանալով թե վարչակազմը ինչով է զբաղված, Վահագն Աբգարյանը տեղափոխվել է Աստղիկ բժշկական կենտրոն քաղաքացիական հիվանդանոց։ Միֆը, որ Վահագն Աբգարյանը կալանավորների հետ խնդիր ունի, ձեզ խաբել են։ Վահագն Աբգարյանը որևէ կալանավորի հետ խնդիր չունի։ Վահագն Աբգարյանի հետ ոնց որ թե խնդիր ունեն որոշ փաստաբաններ, որոշ դատախազների Արտուր Դավթյանի հետ միասին
եւ որոշ քրեակատարողական ծառայության բարձրաստիճան պաշտոնյաների։ Անուններ չեք տա։ Ինչի չեմ տա, որ, բայց ինչի չեմ տա։ Քրեակատարողական ծառայության ղեկավարը։ Ասեմ, Խալափյանը օպերատիվ բաժնի պետն է, ուրեմն հարգելի քնար, ասեմ ձեզ, ես ինչի եմ ասում հենց ինքը, որովհետեւ եթե ինքը լիներ ընդամենը այնտեղ դուր բացող փակող, ասենք այս մարդը տեղյակ չի։ Եվ ասածս ասեմ ինչի, փետրվարի 25-ին է դեպքը տեղի ունեցել եւ դեպքի տեղի ունենալն էլ պատահական չէր եւ ինչի փետրվարի 25-ին ասեմ, որովհետեւ փետրվարի 25-ին ժամը 6-ին 6:15 ես գնացել եմ գլխավոր դատախազություն, իմ կողմից չհարգված է չընդունված Արտուր Դավթյանի, ուղղակի ստիպված, որտեվ ալտերնատիվ գլխավոր դատախազ չունենք ցավոք սրտի։ Եվ ներկայացնելու համար մի սխեմա, թե ովքեր են այս նարկոտրաֆիկի գլխին կանգնած։ Ամեն դեպքում գիտենք, որ չունեցածի հավասար է այս դատախազը, բայց այլտեղ չկար ներկայացնելու։ Ընդամենը իմ ներկայացնելու ժամեր անց եղավ այս հարձակումը Վահագն Աբգարյանի վրա։ Սա մեկ։ Ես միշտ անուններ եմ տալիս, ես միշտ կարող եմ իրանց ընտանիքի անդամների անուններ տամ կամ ազգանուններ, ես երբևէ չեմ խուսափում պոպուլիստական գլոբալ հայտարարություններից, սա մեկ։ Երկրորդը, Վահագն Աբգարյանը երբևէ քրեական ենթամշակույթ կրող չի եղել եւ կալանավայրում երբևէ չի զբաղվել որևէ բանով, որը կարող է իրան, բայց կալանավորների հետ միևնույն ժամանակ խնդիր չի ունեցել, որտեղ ինքը մեկուսացված իր կյանքն է վարել։ Հիմա քրեակատարողական ծառայությունում հաջորդ օրը իդեպ, հաջորդ օրն էլ չէ, 2-3 օր հետո, երբ որ մենք հայտնաբերում ենք այս դեպքը եւ երբ որ որպես իրավապաշտպան սկսում ենք մենք բարձրաձայնել, իրենք տեղադրում են մի գրառում, որը ես ձեզ կներկայացնեմ, գրառումը, որտեղ որ գրված է, որ փետրվարի 25-ին, շատ ուշադիր լսեք ասածս, այլ երկրից, օտար երկրից գողի աստիճանավանդակ զբաղացնող մեկը պատվեր է տվել Վահագն Աբգարյանի վրա մահափորձ։ Ում է պատվեր տվել, Խալափյանին, թե Գոյունյանին։ Ձեզ չի տվել վստահ եմ, ինձ էլ չի տվել, որտեղ մենք չենք կարող դռներ բացել։ Հիմա գործող քննություն է ընթանում։ Կամ լուրջ, Քենար ջան, դուք այնպես բաներ եք ասում, Ռուսաստանը ինտեղ նշած չէ Ռուսաստանից, գրած է այլ երկրից։ Այլ գիտեք, քանի երկրներ կա երկրագնդի վրա, Բրազիլիա, Ամերիկա, Թուրքիա, Վրաստան։ Տիկին Բոսյան, գործը ինչ փուլում է, հետաքրքրվում եք, փորձել ներսոտ իմանալ հասկանալ, չգիտեմ, քննության ընթացքից։ Ասեմ ձեզ քննության ընթացք, չէ, ոչ, ինչ նեղություն որ։ Իսկ քրեակատարողական ծառայության ղեկավարներից ով է հարձակվել գործով։ Ասեմ ձեզ, հիմա ինձնից ուրեմն փետրվարի 25-ին է դեպքը եղել, մինչև մարտի 6-ը բացարձակ լռություն է եղել։ Չի արգրավել ոչ Վահագն Աբգարյանի արժանոտ շորերը, ոչ տեղազնություն է կատարվել Արյունի, ոչ շտապօգնություն է կանչվել գլխի վնասվածքի համար։ Հիմա ինձ հետաքրքիր է։ Ով որ դուռը բացեց, չէ, այս մի դուռը բացեց, ինքը կարող է այն մի դուռն էլ բացի, այնտեղից կիլեր բերի եւ անի, չէ։ Բայց այս Խալափյանը, փոխանակասի ես Վահագին եմ սպասում, օրինակ իսկ թվում ենք իրանստանեցիներին ավելի լավ կլինի ասի, որ իրան երկար տարիներ սպասեն։ Մենք հասնելու ենք նրան, որ Խալափյանը եւ այն բոլոր մարդիկ, ովքեր մասնակցել են այս մահափորձին, նրանք պետքա դատապարտվեն, որովհետեւ հատուկ քննչական ծառայությունը նույնիսկ գործ չհարուցեց եւ միայն մարտի 6-ին, այսինքն դեպքից 10 օր անց, երբ որ իրավապաշտպան Արտուր Սաքունցը վրթոված ելույթ ունեցավ, որ սա ինչ է կատարում, այսինքն պատկերացնում եք քրեակատարողական պետը ինքը ասում է, մեզ գողը պատվեր է տվել։ Որ ասում են մեղա է ասում, մենք գողի անուն չենք տվել, չգիտեմ ինչ անուն չենք։ Բայց այստեղ մի փոքրիկ նրբություն կա։ Ես հիշում եմ, որ սկզբնական շրջանում, երբ որ մամուլում հրապարակվեց, որ Վահագն Աբգարյանի հետ նման դեպք է, Վահագն Աբգարյանն ասել, որ ինքը ընկել է։ Իսկ Վահագն Աբգարյանի դուք ինչ գործ ունեք, որ Վահագն Աբգարյանը մեռել է, ուրեմն չպետք է բացահայտվի, իսկ դուք ինչ գործ ունեք Վահագն Աբգարյանի հետ։ Ուզում եմ ինքը ինչու էր նման դիտարկում, թե որ ընկել։ Լավ անում, ումից է վախեցել։ Իսկ ձեզ այդ ցուցմունքը տվել է Վահագն Աբգարյանը։ Չէ, հրապարակեց։ Ով հրապարակեց։ Եթե չեմ սխալվում, պաշտպանական կողմը ասեց, որ ինքը ընկել է։ Պաշտպաններից մեկը նման հայտարարություն Լսեք ասեմ, ընկել է, մեռել է, ողջ է, ձեզ հիմա Վահագն Աբգարյանի անձն է հետաքրքրում, թե պետության, օրինակից պետությունն է, որ վաղը դուք դատապարտվեք, գիշերը ձեր դուռը բացեն։
Ես չեմ հարցնի քնար ինչ եղավ, կարծեմ ով դուրը բացեց, ինչու եւ ով տվեց այդ փողը։ Այ երբ որ այդ հարցերի պատասխանը կունենանք, կանցնենք երկրորդ մասին, թե ով ինչ ասեց։ Մենք գիտենք շատ դեպքեր ունենք, երբ որ մարդիկ քրեակատարողականում մեկ էլ տեսնում ես շաքարախտից մեռնում են, կոմայի մեջ են ընկնում կամ կախվում են։ Հիմա ձեր ասածը ինչ է։ Ուզում եք Վահագ Աբգարյանը ինչ անի, գաստեղ ցուցմունք տա, ինչի մասին ցուցմունք տա։ Խալափյանը ինքնախոստովանական ցուցմունք տվեք ձեզ եւ ես զարմացա որ դուք այդ հարցը չտվեցիք։ Եթե օտար երկրա գողն է պատվիրը, իրանք են գրում։ Գողը ում միջոցով պատվիրեց առաքման ծառայության, հա, կամ անի պլյուս առաքումն է, կամ ձեր խմբագրության կամ ուրիշ, չէ, որ միջոցով քրեակատարողական հիմնարկը դա փակ հաստատություն է։ Վահագ Աբգարյանը այնտեղ լինելով տրամաբանության խնդիր է։ Չէր կարող կապ ունենալ օտար երկրում բնակվող գողի կամ չգիտեմ ինչի հետ։ Հիմա ես վստահ եմ, որ չի եղել որևէ գող, չկա։ Չկա։ Իրանք են պատվիրատուն, քրեակատարական։ Այո, եւ իրանք էլ կատարողը։ 3 ամիս։ Այսինքն եթե Արտուր Սաքունցը չխոսար դրա մասին, գործ չպետք է հարուցվեր, հա, ոնց որ 10 օր դեպքից անցել էր։ 10 օր այդ մարդը պարկած է եղել հիվանդանոցում։ Ինչի որևէ մեկը չի այցելել։ Ուզում եմ հարց տամ, մինչև Վահագ Աբգարյանը ինչ կասի կամ ինչ չի ասի։ Ինչի հիմա Վահագ Աբգարյանին ուզում են դատեն, մեռած Կամո Փիրուզյանից ցուցմունք են վերցրել, հա? Չէ։ Ահա։ Բա, այս շատ հետաքրքիր է ստացում։ Եվ հիմա ես էլի եմ ասում, այստեղ մենք տեսնում ենք համակարգային կոռուպցիայի դրսևորում։ Ու Խալափյան կոչված այնքան երես ունի, որ ինքը ձեզ սպասում ենք, ինչ է սպասում, կահավորել է, երկտեղանոց անկողինա գցել։ Այս ինչ է նշանակում, ում են սպասում։ Վահագ Աբգարյանը կալանավորի այդ խնդիր չունի։ Ով է սպասում։ Չի վերադառնալու քրեակատարողական։ Գիտեք ինչ, ես վանգան չեմ, այսօրվա դրությամբ ոչ։ Կհիմնավորեք ինչու չպետք է վերադառնա քրեակատարողական։ Կա դատական ակտ, ես դատական ակտ մեկնաբանող չեմ, դատական ակտում գրված է, որ Բեկանել Առաջացյանի դատարանի որոշումը եւ գրավի կիրառումը համարել անթույլատրել։ Եթե դուք դրանից առավել դրա հաջորդ քայլը ասեմ, դրա հաջորդ քայլը ինչա լինելու։ Դրա հաջորդ քայլը նախ այս մի քանի սցենարներ կա, ես հիմա չեմ պատրաստվում բոլորի տեղը խոսել։ Նախ վերաքննիչ դատարանը խափանման միջոց ընտրող եւ փոխող դատարան չի։ Եվ ինքը չի մտել Առաջացյանի դատարանի գործառույթների մեջ։ Հիմա պատկերացրեք սիտուացիան, որպեսզի այդ հարցը չառաջանա։ Վահագ Աբգարյանի բուն գործը քննվում է Առաջացյանի դատարանում։ Այսինքն այսօր վարույթ իրականացնող մարմինը Առաջացյանի դատարանն է։ Դա եթե դատարան չէր, կլիներ քննիչը կամ նախաքննության մարմինը, հա։ Հիմա դատարանը Առաջացյանի գտել է, որ Վահագ Աբգարյանը չի խոչընդոտում իր մոտ գտնվող գործի նախաքննությանը, որովհետև չկա այլ անձ, որ ցուցմունք տա, այսինքն ով պետքա ցուցմունք տար 5 անգամ, 7 անգամ, 14 անգամ տվել, ավարտել է։ Այսինքն Վահագ Աբգարյանը, որ դուրսը գտնվի, ինքը չի կարող խոչընդոտել։ Բ. Վահագ Աբգարյանը այդ մահափորձի արդյունքում, հարձակման արդյունքում ստացել է շաքարային դիաբետ։ Եվ այս պանդեմիայի պայմաններում ինքը գտնվում է թիրախային խմբում։ Բ. Այսինքն եւ D 15 միլիոն շատ մեծ գումարը, որտեղ Վահագ Աբգարյանը ոչ Մանվելն է, ոչ Մայրապետյանն է, ոչ Խաչատրյան Գագոյնն է, ոչ Սերժի Վաչոնորբերի $2 միլիոն գրավ տա։ Այսինքն 15 միլիոն գրավ է կիրառել, որպեսզի Վահագ Աբգարյանը չխոչընդոտի։ Փախուստի խնդիր ընդհանրապես թաքնվելու խնդիր չի կարող լինել, ի սկզբանե ասեմ ինչի քննարկան, որովհետեւ Վահագ Աբգարյանը բավականին ժամանակ իր սեկտը բաց է եղել, երբ որ ինքը Վահագ Հարությունյանի կողմից հետապնդումների է ենթարկվել։ Եվ ինքը չի հեռացել իր երկրից, ասել է, որ ես տեղ չունեմ գնալ, երբ որ ինքը կարող էր գնալ ցանկացած երկիր, ոնց որ հիմա ընդունված է, ում ուզում են բռնեն, մեկ պոճկանա վատանում, մեկ ուղեղը, մեկը փախնում են, դատախազությունն է տանում, թաթիկով անում։ Այսինքն թաքնվելու խնդիր չկա։ Եվ բազմիցս Վահագ Աբգարյանը ինքն է հարցազրույց տվել եւ ասել, որ առաջին իրան է պետք, որ այս ամբողջ կեղտը մաքրվի եւ իր արդարությունը ապացուցվի։ Ինքը Քոչարյան չի, որ ուզենա հետաձգիրա դատական նիստերը։ Այսինքն սա է։ Հիմա հաջորդ քայլը ես տուժողի ներկայացուցիչ եմ Աղթալայի վրա Վահագ Աբգարյանի
վերաբերյալ մահափորձով Թուֆենկյան հյուրանոցային համալիր եւ ՔԿՀ-ում կատարված մահափորձով եւս ես դժողի ներկայացուցիչ եմ։ Այսինքն իր փաստաբաններ են գործողին Համբաստանյանը, Արտուր Գրիգորյանն է եւ Արմեն Սողոմոնյանն է, նախկինում Ինեսա Պետրոսյանն էր, ուղղակի վատ առողջ էր, չի գալիս նիստերին։ Եվ հիմա հաջորդ քայլը բնականաբար պետքա բողոքարկվի Վճռաբեկ դատարան, այս դատական ակտը, որ կայացվել է։ Վահագ Աբգարյանի վերաբերյալ խափանման միջոց կիրառել եւ կալանավորել, դա առաջին ատյանի դատարանի ֆունկցիաներն է հարգելիս։ Վերաքննիչ դատարանը ընդամենը խնդիր ունի առաջացանի դատավորի հետ, ոչ թե Վահագ Աբգարյանի հետ։ Իսկ առաջացային դատավորը խնդիր ունի արդեն Վահագ Աբգարյանի եւ նրա արած կամ չարած հանցագործության հետ։ Այսինքն նման անգրագետ մեկնաբանություն ես երբևէ չեմ հանդիպել։ Եվ մենք նրա համար, որ այդ անգրագետ մեկնաբանությունները չլինի, մեր կայքում էլ հրապարակեցինք եւ խոսեցինք, որ խափանման միջոցը անթույլատրելի է ճանաչել։ Այսինքն այսօր Վահագ Աբգարյանը չունի խափանման միջոց, բայց ինքը ոչ մեկից չի թաքնվում, ինքը իր համար նստած է իր տեղում, երբ որ օրինական ուժի մեջ կամ առաջացանի դատարան ինքը կորոշի, որ այս մարդը խանգարում է ամեն դեպքում եւ կտա երաշխիքներ, մենք էլ մահափորձը կտա երաշխիքներ, որ այս մարդը շաքարային դիաբետ ունենալով կարող է գնա գտնվի այնտեղ համաշխարհային առողջապահության կազմակերպության ցիրկուլարները Եվրոպայի խորհրդի այդ ամբողջը ինքը կար համարի եւ երրորդն էլ կտա երաշխիք, դուք կտակ, ես կտամ, Նիկոլ Փաշինյանը կտա ինչ որ մեկը, որ ՔԿՀ-ում այս մարդը կարող է անվտանգ լինի։ Ոնց կարող ենք այսօր անվտանգության երաշխիք տալ, որ նման ցինիկություն նույնիսկ Սերժ Սարգսյանի ժամանակ չեղը, չէ՞ որ նրա օրոք փողոցում են փորձել վերացնել, բայց երբ որ փողոցում մեկին ուզում են սպանեն, մարդուն ընտրություն է տրված, որ կարա փախնի, կարա ծառի հետևը պահկվի, ի վերջո կարող է այդ գնդակը չկպնի, բայց մարդուն տանել փակ հաստատություն մցնել փակուղի եւ որոշել սպանել եւ այսօր իրանք այնքան ճղճիմ են այդ քրեակատարողական ծառայությունը իրանց արած հանցագործությունը կոծկելու համար որտեղ իրանք վստահ են որ Վահագ Աբգարյանը կմահանա դին կգցեն հարկերից մեկում ու դրանով կավարտվի որովհետեւ ինձ հիմա պատասխան պետքա տա քրեակատարողական ծառայությունը ոնց ա եղել որ երրորդ հարկի կամերաները չեն աշխատել ոնց ժամանակ չեն աշխատել ոչ Դա փաստ է, փաստա արձանագրված, ես ինքս էլ ունեմ առանձնազրույց Նուբարաշենի պետ հետ, որ ասես չեն աշխատել։ Ոնց ա եղել, որ լույսերն անջատված են եղել։ Ոնց ա եղել, որ ծեծի ժամանակ։ Ծեծ չի եղել, այդ ծեծ բառը մի օգտագործեք։ Դանակահարություն, եթե չի եղել ծեծ։ Դանակահարություն։ Չգիտեմ ինչ ա եղել։ Համենայն դեպս բռնություն ա եղել, թող փորձագետը տա։ Ինչա եղել։ Ինձ հիմա հետաքրքիր է, այդ ծեծ բառն էլ ուզում են ասեն, որ նվաստացնեն ինչ որ մեկին, Վահագ Աբգարյանը սպորտսմեն տղա է, իրան ծեծելը ազատ ըմբշամարտով զբաղվող, ազատ ոչ, իրան ծեծել այդքան հեշտ չի։ Ոնց է ստացվում, որ օպերատիվ, հենց այդ ռեժիմի պետի սենյակում ալնում, ոնց է ստացվում, քնար ջան, հարց եմ տալիս, այսօր պետությունը ինձ պիտի երաշխավորություն տա։ Թող տանի Նիկոլ Փաշինյանը իրաց տունը պահի, տեղ կունենան պահելու։ Այսինքն ինչի մասին է խոսքը, ով է ում սպասում։ Ամբողջ այդ քրեակատարողական ծառայության աշխատակիցները արդարադատության նախարարի ձեռքը բռնած, պետքա հեռանային, ինչի եմ ասում արդարադատության նախարարը, որտեղ վերջինիս մենք մինչև քրեական գործ հարուցվելը գնացել ենք, ես եւ իրավապաշտպան Արման Ղարիբյան, որ պատմենք, որ նման աննկարագրել, նման բան Գվատեմալայի բերթերում է լինում։ Եվ ինչ ասե նախարարը։ Ոչ մի բան մինչև այսօր, որովհետև նախարարի հայրը եւ Նուբարաշենի պետի հայրը մտերիմ ընկերներ են։ Չեմ ուզում շատ փակագծեր բացեմ, այ մինչև դուք տուժողներին հարցնեք, սկսեն իրանք մեկնաբանել, թող այս սրան անդրադառնան եւ խնդրում եմ, եւ մենք միակ մտավախություն ունենք սադրանքներից եւ մարդ գողանալուց Դրա համար Վահագ Աբգարյանի կոնկրետ հասցեն չենք նշում ու չեմ նշելու, բայց վերջինս հեռախոս ունի, վերջինս պատրաստ է բոլոր տեղերը գնալ ներկայանալ, բայց ասենք պետական պաշտպանության ներքո, որովհետև այս մարդը այսօր պետության հոգատության ներքո
մահափորձ է կատարվում ու արդարադատության նախարարը վետինգ, բետինգ, պետինգ, չգիտեմ ինչերից է խոսում, փոխանակ այս այդ օպերատիվ մենք սպասում ենք իրան։ Ես ընդհանրապես չեմ կամ հասկանում, այս 3 ամիսը ինչի որևէ մեկը կալանավորված չի։ Վահագ Աբգարյանին տանելուց կամերաներ չի աշխատել։ Ամբողջ երրորդ հարկ եղել է մթության մեջ։ Ամբողջ երրորդ հարկում կանգնած եղել ամբողջ անձնակազմը պագոնավոր, ինչ քրեական ենթամշակույթ, ինչ գող, ինչ կալանավոր, ինչի մասին եք խոսում։ Ինձ օրինակ շատ հետաքրքիր է։ Առ այսօր չունենք պատասխան, ինչի, որտեղ դատախազը Արտուր Դավթյանն է։ Որտեվ նա է դատախազը։ Մի մարդ, որ այս ամեն ինչին անմասն չի, որտեվ առաջին իրան հետաքրքրում, որ Վահագ Աբգարյանը ողջ չմնա։ Առաջին մարդը, ում դա հետաքրքրում է, ինքն է, որ կարողանան իրանք անխափան Վահագ Հարությունյանի, Լուսինե Երվանդների սխեմայով Տարոն Աբգարյանենց արտադրամասում աճացնեն Վահագ Աբգարյանի մարդասպաններ, սպանության փորձեր եւ հեսա մերկապարանոց չեմ ասում ի տարբերություն Լուսինե եւ Երևանդների այսօր ես հիմա եկել եմ որտեղ Վճռաբեկ դատարանում դատական ակտ է կայացվել Վահագ Աբգարյանի վրա մահափորձ անող իրանց պաշտպանյալին բայց նա զանգեք հիմա իրանցից մեկնաբանություն ուզում ասեմ ձեզ իհարկե դա շատ շահկապված է այս գործի հետ ըստ էության այսօր Վահագ Աբգարյանը անազատության մեջ է մի պատճառով որ իրան չեն կարողացել դուրսը սպանեն այսինքն մարդուն ուզում են դատեն չմեռնելու համար երրորդ չմեռնելու փորձն էլ սա էր այսօր հիմա եղավ էլի չմեռավ 2015 թվականին քաղաքապետի ընտրություններով այսինքն քաղաքական մոտիվներով պայմանավորված մահափորձ է լինում Վահագ Աբգարյանի վրա որովհետև քաղաքապետի երկու տեխնացու է լինում, մեկին սատարում է Վահագ Աբգարյանը, մյուսին սատարում են Լուսինե, Երվանդ եւ մյուսին սատարում է բենզին անողների մի ստվար բանակ։ Իդեպ ես իմ խոսքերի համար ամեն տարի համար պատասխան ես պոպուլիստական հայտարարություն չեմ անում։ Բենզին անողներ Վարդան Փիրուզյան, Կամո Փիրուզյան այդ որ մեռավ ու լիքը տարբեր տեսակի մարդիկ։ Լիքը ես բոլ Կարա Դավիդով, Բլբուլյան, էդ էլ Թուֆենկյանում մահացածներ չէ, ով որ ուզել է սպանի Վահագին։ Այսինքն 2015 թվականին այդ Վարդան Անտոնյանը զենքը վերցնելով Տարոն Աբգարյանենց ցեխից, մի մարդկանց ցեխից, որտի քաղաքապետ ընտրվեր, չընտրվելու պարագայում սպանություն են պատվիրում։ Էսա դրանց էլ պաշտպանում են այդ ումից որ դուք հարց եք տալիս, ով որ լուրջ իրավական մեկնաբան է։ Նրանք կարող են մենակ դեղի մեկնաբան լինեն, բենզին անողի մեկնաբան։ Նրանք 15 թվականին Ախթալայի կամրջի վրա ընտրություններից հետո, երբ որ իրանց ցանկալի տեխնացուն չի անցնում, պատվիրվում է Վահագ Աբգարյանի սպանությունը եւ շատ մոտիկ հեռավորությունից Վարդան Անտոնյանը հանրային վտանգավոր բանով, որտեղ Ախթալայի մոստը դուք գիտեք ինքը բանուկ հատված է, որտեղից բեռնատար ավտոներ են անցնում, մի ավտոմատ կրակում է Վահագ Աբգարյանի մեքենայի վրա։ Ուղղակի բախտի բերմամբ նախ Վահագը չի լինում մեքենայի մեջ եւ երկրորդը այդ դիմապակին զրահապատ է լինում, բայց այդտեղ նստած է լինում Էդուարդ անունով տղա ղեկին։ Եվ բախտի բերմամբ չեն մահանում, որից հետո Լոռու մարզի ընդհանուր իրավասության դատարանը դատապարտում է այդ Վարդան Անտոնյանին 13 տարի ազատազրկման։ Եվ շատ հետաքրքիր է, որ հետհեղափոխական Հայաստանում դատավոր Ռուզան Բարսեղյանը ազատ էր արձակել նրան դատային դալուց, ասելով, որ այդ մի ավտոմատ կրակել ընդհանրեն ուզում էր վախացներ։ Նայեք ասեմ, թե ինչ կոռուպցիոն ռիսկեր ա եղել Վերաքննիչ դատարանում։ Հասկանում եք, մենք կարող ենք ասել Վերաքննիչ չէ, Վարոսյանի եւ Սահակյանի դատարան, ելնելով Վահագ Հարությունյանի ազդեցությունից այդ դատարանի վրա։ Եվ հիմա բնականաբար մենք հաղորդում պետք է տանք, բայց գիտեք ցավը ինչու՞մն է, այս մարդիկ ոչ միայն դատական ակտերը լրատվամիջոցների համար են սխալ մեկնաբանում, այլև իրենց պաշտպանյալներին են խաբում։ Իրենք ակնհայտ իմացել են, որ Վարդան Անտոնյանը անկախ նրանից որ Վերաքննիչ դատարանով ազատ է արձակվել, հա, ինքը մեկը պետքա իր պատասխանատվությունը կրի եւ թող չշահարկեն իմ բառերը, ասում են պետքա կրի, ասում են ինքը գիտեր։ Հա, գիտեմ, որտեվ կրակող մարդը բնականաբար պետքա պատժվի, որովհետեւ եթե ինչ որ մեկը, ես նույն Արտուր Դավթյանին իր առանձնասենյակում ասել եմ, եթե դա նորմալ է, այսինքն որսորտ միության անդամ եմ, հաջորդ անգամ կգամ զենքով ու կսկսեմ կրակել դատախազության մեքենաների վրա, որտեղ մարդիկ են նստած եւ կասեմ ուզում եի վախացնեմ, բայց
եռան, հիմա ինչ անենք, այ քեզ բան։ Եվ այստեղ հարցը ինչու՞մն է, որ այդ հանցավոր մտադրությունը, որ Վարդան Անտոնյանը Ախթալայի կամրջի վրա չի հասցրել իրացնի, որտեվ իրեն դատապարտել են։ Մյուս տարի 2016 թվականին այդ Էդուարդը, որ նստած է եղել, սպանել են նույն ցեխի աշխատողները, ում պաշտպաններն են միշտ Երկիակ Լուսինե Սահակյան եւ Երվանդ Վարոսյան։ Հիմա ինձ թվում է, ես ոչ թե ասել եմ, որ նա պետքա դատապարտվի, այո, ասում եմ, որ քրեակատարողական ծառայությունը եւ ասեմ, որ կարծում եմ, որ Լուսինե եւ Երվանդ Վարոսյաններն էլ այս մահափորձերին մասնակցելու համար առերևույթ իրանք էլ պետքա դատապարտվեն, որովհետեւ գիտեք ինչ չի կարելի եւ իրանք խափում են իրենց դիմողներին էլ, այդ նույն Վարդան Անտոնյանին վերաքննիչ դատարանով դատարանի դալուչից դուրս անել, իրանք ի սկզբանե իմացել են, որ դա բեկանվող ակտ է։ Ուղղակի խափում են մարդկանց, երևի թե իրենց, չգիտեմ ինչի համար։ Հիմա վճռաբեկը ինչ որոշում կա։ 9 տարի 9 ամիս, այսինքն այդ 13 տարին ինչ որ նստել էր, հանել են 13 տարի ժամկետից, հա, այնտեղ 3 տարի, երևի 3 ամիսը, 9 տարի 3 ամիս, այ դա հարգելի քնար։ Բեկանման ենթակա չի եւ մեկնաբանման ենթակա չի, որտեղ վճռաբեկ դատարանը ասեց պատիժը կրել 9 տարի 9 ամիս։ Սա է հասկան, իսկ Վահագն Աբգարյանի դեպքում ասում է կարգը բեկանվել է, դա դեպի օրինական ուժի մեջ մտնի բողոք հարկում կառաջացի այն դատարան եւ այդ աղմուկը գցելը դա դրանց բնորոշ ձեռագիր է։ Սրանք խափում են թե իրենց դիմաց իրավական աջակցություն ստանալ։ Կարող են Վարդան Անտոնյանին ասել, որ չի հարգելիս։ Դու մեկը դատապարտվել ես, ոչ թե խափեն, էլի թող պաշտպանեն, ամեն ոք ունի պաշտպանության կարիք։ Սա է, որ սա մեկնաբանության կարիք չունի, քնար ջան, որտեղ վերջակետից հետո շարունակում է բեկանել վերաքննիչ դատարանի ակտը։ Ես դες հիմա կտրամադրել։ Շարունակի մնալ քրեակատարական հիմնարկում։ Ոչ թե շարունակի մնալ, ինքը հիմա ազատության մեջ էր, զենքը վզին ալավերդիում թափառում էր, որտեղ երևի սա բայհար, այ հիմա ես ասում եմ, եթե չդիմի փախուստի, որը ես վստահ եմ, որ կդիմի։ Վահագն Աբգարյանի մահապորձի գործով Վարդան Անտոնյանը։ Այո, եւ վստահ եմ, որ ինքը հիմա կթաքնվի, վստահ եղեք, Լուսինենք մի քանի հոգի ունեն արդեն բունկերներում թաքնված, խոզարկության տակ, հետախուզման տակ։ Ես վստահ եմ, որ կթաքնվի, բայց արդեն մեր համար դա էական չի, որտեվ ի վերջո արդարադատությունը պետք է իրականանա։ Եվ սա է, որ մեկնաբանության կարիք չի զգում։ Եվ ես չեմ մեկնաբանում, ես բառացից ես հիմա կտրամադրեմ կտրած մասը այդ դատական ակտից, որ ինքներդ լսեք, որ նա պետք է կրի իր պատիժը 9 տարի 9 ամիս։ Եվ ես գիտեք ինչ, ես իրականում ուրախ եմ, որտեվ սա լինելու է Վահագն Աբգարյանի վրա սարքած գործը բացելու կծիկի առաջի մասը, որտեվ Ախթալայում կրակել են Վահագը չի մահացել, հետագայում մյուս տարի սպանել են Վահագի 2 ընկերներին, եւ դրանից մի տարի հետո այդ սպանողներից մեկին սպանել է մեկ այլ անձ, ոչ Վահագը, որը օրցերեկով սպանել է եւ հետո զենքի կոթով հարվածելով դիակին ասել է տեսար ով ում սպանեց եւ դրանում մեղադրել որ Վահագն Աբգարյանը պատվիրատու է առնվազն ծիծաղալու է, որովհետև Վահագն Աբգարյանի մահափորձներ մի քանի կատարողներ կա, նա չլինի սա է, սա չլինի քրեակատարողական ծառայություն ունի իր կիլերների բրիգադը, այսինքն գիտեք ինչ, մարդ պետքա եթե պատվիրել սկզբնաղբյուրը, ոչ թե կատարողներին, հիմա 1000 ներողություն, ես չլինեմ իր պաշտպան ուրիշը կլինի, կամ այն մեկը, կամ դուք չլինեք լրագրող, մեկ այլ լրագրող կլինի, եթե կա ժողովուրդ օրաթերթը, այսինքն սա աբսուրդ է, ես իրականում շատ ուրախ եմ եւ ուրախ եմ, որ վճռաբեկ դատարանը չգնաց այն կոռուպցիոն ռիսկերին, որին գնացել էր վերաքննիչ դատարանը, իդեմս Ռուզան Բարսեղյանի, մենք այդտեղ էլ հստակ ինֆորմացիա ունենք, ով, երբ, ինչքան, ոնց այդ գումարը փոխանցվեց, փաստորեն մեզ մոտ գումար փոխանցողները նույն մարդիկ են, եթե դատավորին գումար փոխանցել թող նախաքննությունը պարզի, ես չեմ ուզում մերկապարանոց, բայց շատ հետաքրքիր է, գումար է փոխանցվել, թե զանգ է փոխանցվել, թե բան կա, ես չգիտեմ, բայց հիմա դուրս է գալիս, որ նույն փաստաբանները ելումուտ են ունեցել նույն Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկ։ Արդյոք այդ պատվերը իրանց միջոցով չի փոխանցվել, հետնել
ծրար, որտեղ դուք գիտեք, որ որևէ հսկիչ գիշեր իրավունք չունի դուռը բաց, այսինքն եւ լույսերն անջատի եւ ամբողջ անձնակազմը կանգնի եւ տեսնի թե կալանավորին ոնց են տանում մահապատժ, դուք պատկերա ու դրանից հետո էս Ռուբեն Խալափյանն է ինչա, նա ընդհանրեն իրավունք չունի խոսա։ Սա է ինչ որ եղել է եւ այսօր առաջինը ճիշտնաց այստեղ եմ հիմա հայտարարում, որ Վարդան Անտոնյանը պետք է կալանավորվի 9 տարի 9 ամիս դատական ակտն է, որը բողոքարկման ենթակա չի այլևս Հայաստանի Հանրապետությունում։